Որ ասում ենք ԿՊ-ի կողմից առաջարկվող խաղաղությունը թույլ է եւ կարճաժամկետ եւ բերելու է նրան, որ Հայաստան են գալու 300 հազար ադրբեջանցիներ, իզուր չէինք ասում։ Այսօր ընթերցելով մամուլը հանդիպեցի մի նորության, որտեղ որ ասվում է, որ հաջորդ ամիս հունիսի 18-ից 19 Ադրբեջանը Նախիջևանի Օրդուբադ քաղաքում կազմակերպում է կոնֆերանս «Վերադարձ Արևմտյան Ադրբեջան» խորագրի ներքո։ Կազմակերպիչների թվում է Ադրբեջանի կառավարությունը, կրթության եւ գիտության նախարարությունը, ինչպես նաեւ այսպես ասած Արևմտյան Ադրբեջանի համայնքը։ Սիրելի հայրենակիցներ, հունիսի 7-ին գնալով ընտրության դուք պետք է պատասխանեք հետեւյալ հարցին. այո կամ ոչ 300 հազար ադրբեջանցիներին Հայաստանում։ Եթե ուզում եք, որ Հայաստանի Հանրապետությունում օրենսդրորեն արգելվի 300 հազար ադրբեջանցիների բնակեցումը, ապա պետք է քվեարկեք Ուժեղ Հայաստան դաշինքի եւ Հայաստանի հաջորդ վարչապետ Սամվել Կարապետյանի օգտին։ Փոփոխությունների համար, համար 3։